ձեզ, կարելի է։ Համեցեք։ Ձեզ համար որպես թատրոնում աշխատող դերասանի աշխատավարձը որքանով է բավարարում։ Հրատապ լուծելիք հարց է, որը որ պարտադիր պետք է լուծվի այդ հարցը վարձատրության, որովհետև հնարավոր չէ մի երկրում լուծել հարցեր եւ լուծել հարցեր միայն մի շերտի, մի խավի հարցերը լուծել եւ մտածել, թե դրանով լուծվում է ընդհանուր հարցը, որը որ դրված է մեր առջեւ։ Իրոք ինձ համար, անկեղծ ասեմ, թատրոնում ոչ մի բարդ խնդիր չկա։ Թատրոնում պիտի լծվել, աշխատել, ստեղծագործել ու ուրիշ պատճառներ ման չգալ։ Էլի այնպես գիտեք ինչ, մենք նոր թատրոնի տեսակ ենք ման գալի, ման եք գալիս, ման եկեք, այն որ նորմալ թատրոնը զբաղվում են, մի խանգարեք, հերիք է, հերիք է, հերիք է, գնացեք, ես պիտի հագնվեմ, ես չեմ կարող։ Տեսություն, շնորհակալություն, որ եկաք։ Նախ, պարոն Գասպարյան, կխնդրեմ ներկայացնեք, թե այսօր Սունդուկյանի թատրոնը ինչ հիմնական խնդիրներ ունի։ Թատրոնը այսօր ունի այն խնդիրները, ինչ որ պիտի ունենա ուզած թատրոն։ Խնդիր չի, դա մեր աշխատանքն է։ Շատ հաճախ, թեկուզ հենց ձեր թատրոնի հանդեպ այսպիսի մեղադրանք ասեմ կամ, չգիտեմ, տարածված կարծիք ասեմ, որ նման բան կա, որ ասում են, այստեղ հիմնականում բեմադրվում են շատ ավանդական ներկայացումներ, այսինքն նոր ժամանակակից ներկայացումները դուրս են մնում խաղացանկից։ Այս առումով ինչ կարող եք ասել։ Այդ առումով կարող եմ ասել, որ դա ընդամենը հերյուրանք է, ուրիշ բառով չեմ կարող դա ասել, որովհետև հերիքական մեր ներկայացումները նայեն, Ջոն Արքայից սկսած։ Արշալույսներն այստեղ խաղաղ են, որը երեկ հանձնեցինք, որտեղ թատրոնի ստուդիան է զբաղված երիտասարդները, ամենաերիտասարդները, ու թող նայեն այդ ներկայացումը արված է հնաոճ, թե նոր ձևի մեջ։ Տարիներ առաջ դպրոցներում ձևավորված սովորություն կար, որ տոմսերը բաժանում են երեխաներին, իհարկե ոչ անվճար, բայց այնուամենայնիվ դա լրացուցիչ խթան էր, որպեսզի դպրոցականներին մոտեցնեին թատրոնին, մշակույթին, բայց արդեն չորրորդ տարին է, որ այդ սովորությունը արդեն վերացվել է։ Գիտեմ մի բան, որ դա վնաս է եւ այդ երեխաներին, եւ թատրոնին, որովհետեւ բա որտեղ դաստիարակվեն։ Որոշ թատերագետներ այսպես կարծիք են հայտնում, որ պետական խոշոր թատրոնները դուրս են մրցակցությունից։ Փողի համար չենք մենք թատրոնում աշխատում։ Ու բոլորս էլ ուզում ենք մեկ այն մյուսից լավ անել ներկայացումները, անգամ եթե անենք անվճար։